Տեսեք, Կարապետյանների ընտանիքը կամ թիմը, չգիտեմ ինչով են մասնակցում այս ընտրություններին, թիմը լավ անվանենք, թիմը ամեն կերպ խուսափում է խոստովանելուց, որ այո, իրանք Ռոբերտ Քոչարյանին են տալու իրեն ձայները ու միավորվելու են, ինչ են ասում են Գյումրիում ոնց արեցին, մենք կոալիցիա չենք կազմի, եթե պետք լինի Քոչարյանի հետ, այնպես կանենք, որ իրանք մեզ կքվեարկեն, ուղղակի առանց կոալիցիայի։ Գյումրիում գիտեք ոնց տեղի ունեցավ, Գյումրիում ձևականորեն խաբեցին մարդկանց, ասին դե սա կոալիցիա չի, մենք ուղղակի քվեարկում ենք, սա կոալիցիա չի, որտեղ թիմերի դեպքում օրենքը թույլ է տալի, համայնքների դեպքում թույլ է տալիս, որ քվեարկեն ցանկացած մեկին ու նա դառնա քաղաքապետ, ասենք ամեն խմբակցությունից կարա 2-ական հոգի քվեարկի ինչ-որ մեկի օգտին, 3-ական հոգի ինչ-որ մեկի օգտին, բայց համապետական ընտրությունների դեպքում, վարչապետի ընտրության դեպքում օրենքը ինչ ասում, օրենքը այստեղ շատ հստակ է ու շատ ավելի խիստ է օրենքը։ Օրենքը ասում է, որ խորհրդարան մտած ուժերից պետք է ձևավորվի մեծամասնության կոալիցիա։ Եթե ինչ-որ մի ուժ 50+ չի հավաքում, այդ դեպքում ամեն ինչ պարզ է, այդ ուժի խմբակցության ղեկավարը գրում է թղթի վրա, որ խմբակցության անունից վարչապետի տեխնացու ներկայացնում նախագահին, օրինակ մեր դեպքում քաղաքացիական պայմանագիրը ներկայացել էր Նիկոլ Փաշինյանի տեխնացությունը որպես վարչապետ, խմբակցության ղեկավարն ու քարտուղարը թղթի տակ ստորագրել էին եւ մենակ այդ թղթի հիման վրա նշանակվում է վարչապետ։ Եթե մեկ ուժ չի հավաքում 50%-ից ավել ձայն, այլ օրինակ հավաքում են, չգիտեմ, ենթադրենք 3 ուժ միասին 50+ ձայն են հավաքում։ Այդ ուժերը չեն կարող գալ խորհրդարան ու ասել դե եկեք քվեարկենք ուղակի ինչ որ մեկին ընտրենք վարչապետ, սա կոալիցիա չի, չէ։ Նրանք պետքա պաշտոնապես թղթով, թամասով ամեն ինչով ձևավորեն կոալիցիա։ Այսինքն չի կարող լինի մի դեպք, որ ընդդիմությունը առանց իրար հետ եւ հատկապես առանց Ռոբերտ Քոչարյանի հետ այդ կոալիցիան կազմելու թղթով, պաշտոնական, կառավարությունում նրանց պորտֆելներ տալով, ազգային ժողովում նրանց պորտֆելներ տալով ինչ-որ մի կերպ ինչ-որ մի բան ձևավորի։ Նման բան չի կարող գոյություն ունենալ բնության մեջ, որտեղ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ օրենքները այս հարցը շատ հստակ, առավելագույնս հստակ կարգավորում են։ Ու հենց այստեղ է, որ այս մարդիկ ակնհայտորեն խաբում են մեզ, խաբում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, խաբում են ու ինչպես ասում է, չեն կարմրում։ Բայց մենք նրանց կկարմրացնենք միասին։ Քանի խոսում ենք Քոչարյանից, մի ֆանտաստիկ բան տեղի ունեցավ նաև անցած շաբաթ։ Ռոբերտ Քոչարյանի թիմը կհիշեք, որ բարբերաբար ցենց կսմիտներ էր անում այն ուղղությամբ, որ վարչապետը ոդկասթի է մասնակցել, վայ ոնց կարելի է, վայ ինչպես կարելի է, այդ ինչ վարչապետի անելու բան, այդ ինչ լուրջ քաղաքական գործ չի անելու բան է, բայց ինչ տեղի ունեցավ դրանից հետո, Ռոբերտ Քոչարյանը իր խմբակցության 2 падգամավորների հետ ոդկաստ սկսեց վարել, որը ոդկաստ չէր իմ ընկալմամբ, դա ոդկասթի նմանակում էր եւ ես վստահ եմ, որ իմ ոդկասթի համահաղորդավար Ռուբեն Ռուբինյանը ուսում եմ իդեպ հիմա նայում է, բայց եթե չէ նայեմ, բայց վստահ եմ, որ ինքը կհամաձայնի ինձ հետ, որ դա ոդկասթի խղճուկ նմանակում էր ու այն մեմերը տեսել եք, չէ՞, որ ասում է «Не повторимый оригинал ու жалкая пародия», տենց մի բան արժի պարոն Ռուբինյան իրար հետ սարքենք։ Ինչևէ այդ ոդկասթի ընթացքում ինչի մասին էր դա ու ինչի մասին էր այդ ոդկասթն առհասարակ, մարդը փորձում էր լուրջ դեմքով նստած իրան ներկայացնել որպես սառնասիրտ ու գործանող նախագահ։ Հասկանում եք, գործանող Ռոբերտ Քոչարյանը փորձում է իրան ներկայացնի գործանող ու ինչն ավելի ծիծաղալի է դարձնում այս ամեն ինչը, իրան փորձում է այդպեսին ներկայացնի մեր հետ համեմատությամբ։ Հասկանում եք, մեր հետ համեմատությամբ ինքը ուզում է իրան ներկայացնի գործանող, ու սրա մասին իրականում առիթ ունեցել եմ Պետրոս Ղազարյանի մոտ իմ հարցազրույցում խոսելու, բայց հիմա էլ չեմ զլանա ու կասեմ, թե ինչ է նշանակում իրականում գործանող եւ ինչ է նշանակում իրականում, չգիտեմ, պարապ ինչ-որ մի ուրիշ բան անող։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանը, երբ որ եղել է նախագահ 10 տարվա ընթացքում, կառուցել է 1000 կիլոմետրից քիչ ճանապարհ, 1000 կիլոմետրից քիչ ճանապարհ, 1000 կիլոմետրից։ Դա Քրքորյանի փողերով, դա էսմի փողերով, նիսի հիմնադրամով, այն մեկով, այդ ամեն ինչով իրար հետ կառուցել է 1000 կիլոմետր ճանապարհ ու վայ այդ կառուցածին, երևի այդ կառուցածը չգիտեմ ինչքան է գնացել, բայց մենք Հայաստանի Հանրապետության ճանապարհների վիճակը միանշանակ հիշում ենք։
միանշանակ հիշում եք։ Մենք 7 տարվա ընթացքում կառուցել ենք 4735 կիլոմետր ճանապարհ։ Համեմատեք էլի 10 տարում 1000-ից քիչ ու 7 տարում 4735։ Այս երկու թիվը դրեք իրար կողք ու համեմատեք, տեսեք ով է գործանող։ Կամ գործանելու հետ կապված մյուս բան, ասում եմ գործանող, շատ լավ։ Մենք հիմա կառուցում ենք 500 մանկապարտեզ։ Դրանցից 186-ը, եթե չեմ սխալվում, հենց այս պահին պատրաստ են ու գործում են, մնացածը կառուցման փուլում են, շուտով պատրաստ կլինեն իհարկե։ 186-ը այս պահին գործում են։ Կառուցման փուլումները դաժե մի կողմ եմ դնում։ Եկեք գնանք դրանք քանի մանկապարտեզ է կառուցել Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը միասին։ Եկեք գնանք ու միասին նայենք, թե քանի մանկապարտեզ են միասին կառուցել Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը։ Իսկ այդ թիվը հնարավոր կլինի մի ձեռքի մատների վրա հաշվել լավագույն դեպքում։ Իսկ իրականությունը այնա, որ մանկապարտեզ ոչ թե չեն կառուցել պարզապես, այլ եղած մանկապարտեզները, գոյություն ունեցող մանկապարտեզները, այս երկուսի թիմակիցները մեջ են արել։ Երևանում քանի մանկապարտեզ է սեփականաշնորհվել։ Քանի մանկապարտեզ է Երևանում սեփականաշնորհվել ու դարձել ինչ-որ մի Քոչարյանասերժական պաշտոնյայի գեղեցկության սրահ, հյուրատուն, տուն, վերջի վերջո, ինչ-որ մի բան, քանի տենց մանկապարտեզ, դեպ մենակ անձամբ ամեն մեկը, եթե Երևանում եք ապրում, ինքներդ գիտեք։ Բոլոր վարչականներում տենց բան տեղի է ունեցել։ Ու դրա համար է հիմա, որ Երևանում երեխեքը ամիսներով, եթե ոչ տարիներով մանկապարտեզի հերթի են ու խեղճ ծնողները կամ ստիպված են թանկարժեք մասնավորներ տանել, մասնավոր մանկապարտեզներ տանել երեխեքին, կամ էլ տարիներով հերթի մեջ սպասել ու այդպես էլ չունենալ հույսը, թե երբ է վերջապես իրենց հերթը ասեն։ Մենք կառուցում ենք, իրանք սեփականացնում են, մենք կառուցում ենք։ Էդ է իրանց գործանել։ Ասում եմ, եկեք ամեն մի քաղաքական թիմ գնա իր կառուցած մանկապարտեզների կողքը կանգնի եւ մենք միասին համեմատությունը անցկացնենք, եկեք։ Ինչ գործանելու մասին է խոսքը։ Կամ գործանողները, որ ասում են գործանողներ։ Այդ գործանողները, օրինակ հիմա Գյումրիում իշխանություն են։ Դուք Գյումրիի փողոցները տեսել եք։ Ինչ որ մեկը տեսել է Գյումրիի փողոցները։ Գյումրիում ինչքան սարքած փողոց կա, դրանց 90%-ը սարքվել է մեր իշխանության օրոք տարածքային կառավարման նախարարության ջանքերով, տարածքային զարգացման հիմնադրամի ջանքերով նաև, եթե չեմ սխալվում։ Այդ մեծ մասը, այդ Գյումրիի փոքր կենտրոնը մնացած այդ հատվածը։ Մինչև 2018-ը Գյումրու ամենակենտրոնական փողոցները փոսերի մեջ կորած էին, այդ փողոցները խրամատ էին առհասարակ հիշեցնում։ Գործանողներ, բա ձեր վարչանիքն է իշխանություն, բա ուր է ձեր արած գործը։ Ուր է ձեր արած գործը։ Այս վերջերս դե գիտեք մենք նախընտրական բաներ ենք, չէ, փակցնում ենք, ու մենակ մենք չէ, շատ քաղաքական ուժեր, այդ նաև այդ պաստառների վրա գրել ենք, որ ճանապարհներ են կառուցել ու 4735 ու Գյումրիում բարձվեց այդ բիլբորդների համար ինչքան փողոց կա, որտեղ այդ գովազդային վահանակները կան։ Այդ փողոցները հիմնականում բան են, տենց կառուցված են ու դա գալիս է նրանից, որ համենքային իշխանությունը մատը մատին չի տալիս։ Մատը մատին չի տալիս։ Այս վերջերս իդեպ շատ լավ բան տեղի ունեցավ Վանաձորում, մեր մարզպետը Արեն Մկրտչյանը երևի 2 ամիս շարունակ տասնյակ հանդիպումներ ունենալով ավականու անդամների հետ կարողացավ վերջիններիս համոզել, որ պետք է անպայման նիստ ունենալ ավականու, այնտեղ էլի դեպ մենք Վանաձոր համայնքում մենք էլի համայնքային մեծամասնություն չունեինք ավականիում ու դա շատ այդքան տենց լավ բանի չի բերել որպես այդպեսին, արդյունքում ամիսներ, տարիներ շարունակ նիստ չէր տեղի ունենում ավականու ու կառավարությունը, որ միլիարդները տվել էր Վանաձորին, այդ միլիարդները չէին ծախսում, հիմա վերջապես այդ միլիարդները կծախսվեն ու Վանաձոր քաղաքում օրինակ 40 նոր ավտոբուս կլինի, 50 փողոց կվերանորոգվի, մանկապարտեզներ կկառուցվեն ու այդ ամեն ինչը էլի տեղի կունենա մեր գործանելու հետևանքով։ Էդ է գործանելը, այ էդ է գործանելը, Վանաձորը շուտով դառնալու է Հայաստանի ամենագեղեցիկ վայրերից մեկը։ Հիմա բնությամբ, աուրայով եւ մնացածով, բայց բարեկարգմամբ
Միանշանակ օրինակ շատ քաղաքներից իջում է Հայաստանում, որտեղ տարիներ շարունակ այնտեղ գործ չի արվել ու հիմա վերջապես այնտեղ շատ մեծ ծավալի գործա տեղի ունենալու ու արվելու։ Հա, մի հետաքրքիր թեմա կա, մեկնաբանություններում եմ տեսնում, որ այս թեման բավականին մեծ չասեմ լավ, մի քանի հատ մեկնաբանություն առնվազն ձայնը լավ չի, ժողովուրդ, գրում են ձայնը լավ չի, բայց ինձ թվում է լավ է։ Չգիտեմ։ Okay։ Հա, մեկնաբանություններում էլ են գրում, որ Թաթոյանի ասածների հետ կապված, ՊՆ տեքստի հետ կապված, տեսեք, ուրեմն կա այսպիսի քաղաքական մի հատ երևույթ։ Սերժ Սարգսյանի պրոտեժե Արման Թաթոյան, մարդ, ով որ իր քաղաքական գոյությամբ առհասարակ պարտական է Սերժ Սարգսյանին, որտեղ Սերժ Սարգսյանը նրան նախ նշանակել է արդարադատության փոխնախարար, միջև այդ կարծեմ դատախազ էլի Սերժի իշխանության օրոք, հետո արդարադատության փոխնախարար, այն տարատեսակ քաղաքական հալածանքները եւ բանը, որ տեղի էին ունենում Սերժ Սարգսյանի օրոք, այդ ժամանակ Արման Թաթոյանը Սերժի փոխնախարարն էր։ Հետո Սերժ Սարգսյանը, երբ որ որոշեց, որ Կարեն Անդրեասյանը իրան ձեռնտու մարդու իրավունքների պաշտպան չի, քանի որ իրոք բարձրաձայնում է մարդու իրավունքների խախտման հետ կապված փաստեր, որոշեց, որ մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում պետքա նշանակի մարդու իրավունքների կիսապաշտպան, նույն ինքը Արման Թաթոյանին, որը հավատարիմ կլինի իրան, որը լոյալ կլինի հանրապետական կուսակցությանը ու որը կծառայի Սերժ Սարգսյանի քաղաքական շահերին։ Եվ այո, նա նշանակեց Արման Թաթոյանին եւ պիտի ասեմ, որ Արման Թաթոյանը երկար ժամանակ մնում էր Սերժ Սարգսյանի գլխավոր քաղաքական ակտիվը Հայաստանի քաղաքական դաշտում, որտեղ լինելով մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում նախ կհիշեք Սարիթաղի դեպքերը, երբ որ ոստիկանությունը ուղղակի խայտառակ ծեծուջարդեր իրականացնել են Երանոսյան լյովայով բանով են հայտնի դեպքերը Սարիթաղի, որ Սարիթաղում անչափահասի աչք էր դուրս թռել ոստիկանի հարվածից, որ մարդկանց ուղղակի ծեծուջարդի էին ենթարկել խայտառակ ձևով, այդ դեպքերը լղոզողն է եղել Արման Թաթոյանը որպես մարդու իրավունքների պաշտպան, քանի որ նա եղել է ոչ թե մարդու իրավունքների պաշտպան, այլ Սերժ Սարգսյանի շահերի պաշտպան։ Ինչևէ, հետո արդեն երբ որ տեղի ունեցավ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը, դրանից հետո Արման Թաթոյանը շարունակեց մնալ մարդու իրավունքների պաշտպան ու լինելով մարդու իրավունքների պաշտպան, նա դարձավ այդ ժամանակ արդեն դարձավ հանրապետականի ու Սերժ Սարգսյանի անձնական հիմնական քաղաքական ակտիվը Հայաստանի քաղաքական դաշտում։ Հիմնական ակտիվը Հայաստանի քաղաքական դաշտում։ Ողջ ընդդիմադիր մամուլը, որը որ դուք նայեք, հրապարակորաթերթ 168 չգիտեմ, այնտեղ թերթ այս մեկը, այն մեկը, բոլոր այդ թերթերը անխտիր, Սերժա Քոչարյանական բոլոր թերթերը միասին լցված են եղել Արման Թաթոյանի PR-ով, նրան ներկայացնելով գործանող, պատրաստական, չգիտեմ ինչ, այդ հազար ներողություն էլի, ձեզ թվում է ընդդիմադիր թերթերը, որոնք պատկանում են կամ անձամբ այդ Սերժա Քոչարյանական կլանի ներկայացուցիչներին կամ նրանց շատ մերձավոր անձանց աչքերներն ուղղել էր ինչ-որ մեկին գովալու համար, չէ, ընդամենը մարդ էին աճացնում հետագա քաղաքական գործունեության համար, որը հիմա կարծես թե փորձում է սկսի Սերժ Սարգսյանի պրոտեժե Արման Թաթոյանը, բայց դա նրա մոտ այդքան էլ լավ չի ստացվում, որովհետև եթե ինչ-որ մի բան լինի, դա քաղաքական գործունեություն, հանրային գործունեություն, ցանկացած տեսակի գործունեություն, հիմնված է ստի վրա, բացարձակ ստի վրա, հիմնված է մանիպուլյացիայի վրա, հիմնված է մարդկանց հույզերի վրա խաղալու վրա, դա չի աշխատելու։ Ուրեմն ինչ արեց այս մեր Սերժի Թաթոյանը։ Google Earth, գիտեք, տենց ծրագիր կա, Google քարտեզները գիտեք հաստատ, Google Earth-ն էլ դրա մի քիչ ուրիշ տեսակն է, որ արբանյակային նկարներ է ցույց տալիս, վերևից արբանյակներից արված նկարներ է ու աշխարհագրական տեսանկյունից նաև քարտեզի հետ գծերն է անցկացրած երկրների, բայց հենց այդ Google Earth հավելվածում գրված է, որ այս կարա տատանում լինի։ Գրված է հենց Google Earth-ում, գրված է, որ այս քարտեզները լրիվ ճշգրիտ չեն եւ հնարավոր է տան շեղումներ, այսինքն մարդիկ տենց ինչ-որ մի ձև գծում են, բայց այդտեղ դա
չեն խորանում էլի, որ մետրի ճշտությամբ երկրների միջև սահմանները ճիշտ կնեն, մոտավոր ինչ որ գծեր են քաշում։ Հիմա մեր այս Սերժի Թաթոյանը ինչ է անում։ Վերցնում է այդ քարտեզը, բացում է, մեծացնում է, տեսնում է, որ այնտեղ Google Earth-ի քաշած գծով ադրբեջանական մի դիրք կա, որը առաջ է, որը այդ Google Earth-ով ցույց է տալիս, թե մեր սահմանից ներս է ու ասում է Այ տեսեք, այս իշխանությունները թաքուն են պահում, որ Հայաստանի Հանրապետության սահմանից ներս ադրբեջանցիները այս դիրքը եկել կառուցել են։ Պաշտպանության նախարարը Սուրեն Պապիկյանը միանգամից հայտարարում է սուտ եք ասում, չկա նման բան։ Հիմա սա շարունակում է պնդել, ինչ որ այնտեղ թատրոն են տալի, բան են անում, մեզ ընդդիմադիր մեդիան, նույն Սերժա Քոչարյանական ամբողջ մեդիան սկսում է սրա դամը պահել, ծափ տալ, թմբուկ նվագել տակը, չգիտեմ, այնտեղ շեփոր փչել, բան անել, որ Թաթոյանը լավ բան անի, տիրաժավորի թեմա։ Որտեղ հենց երեք պաշտպանության նախարարությունը ի հայտ է բերում ամբողջ իրականությունը։ Ցույց է տալիս այն պաշտոնական ԽՍՀՄ քարտեզը պեչատած ԽՍՀՄ պաշտոնյաների ու համապատասխան մարմինների կողմից, որը մենք համարում ենք մեր պաշտոնական քարտեզ ու մեր պաշտոնական հիմք, նաև հետագա սահմանազատման ու մնացածի համար, որտեղ այդտեղ կա հստակություն, կա պաշտոնական փաստացի, պաշտոնական քարտեզ ու հենց դա է։ Ու ցույց է տալիս, որ այդ քարտեզով այդ սահմանագիծը, որը որ կա Google Earth-ում, սխալ է քաշած։ Իրականում այդ դիրքը թեև մեր սահմանին շատ մոտ է, բայց մեր սահմանից ներս չի, Ադրբեջանի տարածքում է։ Google Earth-ը կոնկրետ այդ հատվածում մեր սահմանը մի քիչ ավելի առաջ է ցույց տալի, կամ մի ուրիշ հատված, որը Google Earth-ը Ադրբեջանի սահմանն է մի քիչ ավելի առաջ ցույց տալիս։ Հետևաբար չի կարելի Google Earth-ը վերցնել որպես պետական ինչ-որ մի բանի հիմք, որտեղ այդ մարդիկ իրանք են ասում, որ կարա 10 մետրի շեղում տա օրինակ այդ քարտեզը, հենց այդ Google ծրագիրը իր մեջ գրում է, որ կարա 10 մետրի շեղում տա։ Հիմա հրապարակում է այս պաշտոնական քարտեզը ու ասում է, որ ահա այստեղ է դիրքը, իսկ Հայաստանի քարտեզն էլ, Հայաստանի սահմանագիծն էլ դրա հենց դեմդիմաց է, այսինքն դիրքը սահմանից ներս չի։ Ու ներողություն խնդրեց ձեզ Արման Թաթոյանը այս ամեն ինչի համար, այս ստի համար, այս մանիպուլյացիայի համար, այս էլի հերթական անգամ մարդկանց sense ողբերգական ինչ որ երանգներով բան ներկայացնելու համար, իհարկե չխնդրեց, որտեվ դա նրա մասնագիտությունն է, որտեվ նա այս ընտրությունների բանն է, Մարտուն Գրիգորյանն է։ Մարտուն Գրիգորյանը ոնց էր Գյումրիում, որ տենց ձևականորեն ասում էր Վարդան Ղուկասյանին քաղաք չունեմ տալու, չեմ տալու, պաշտպանելու եմ, էս եմ անելու, այն եմ անելու, հետո գնաց քվեարկեց։ Հիմա Սերժ Սարգսյանը բան է արել, Արման Թաթոյանն ասել է, այս ընտրությունների Մարտուն Գրիգորյանն էլ դու կլնես, դու կգնաս կասես բանը, նախկին իշխանությունները էս կողմ են կողմ, բայց հետո որ պահը գա քեզ ոնց կասեմ, տենց է կքվեարկես, կստորագրես, ամեն ինչն է կանես։ Այդ ձեռի հետ էլ ես ողբերգական լացակումած տոներով ինչ որ բաները կբարձրաձայնես, էլի, որպես այդպեսին։ Հա, Ադրբեջանը իր տարածքում ինչ որ դիրք է կառուցել եւ մենք էլ մեր սահմանից ներս իրականում ամրաշինական հսկայածավալ կառույցներ են կառուցում։ Դուք տեսել եք, չէ՞, ես այնքան հուսով եմ, որ դուք տեսել եք Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրապարակած այն տեսանյութերը մեր ամրաշինական կառույցների հետ կապված։ Այնքան հուսով եմ, որ դուք դրանք տեսել եք, այդ հսկայածավալ շինությունները, երկաթբետոնե ահռելի, չգիտեմ ինչ հաստության պատերով, որոնց մեջ մեր զինվորները պաշտպանված են, այն բազմածավալ, չգիտեմ, խրամուղիներով, առանձին յաչեկեքով, այս մեկով, այն մեկով, մի խոսքով տեսանյութում ինչ երևում է, ինչ չի երևում, բայց այդ հսկայածավալ ամրաշինական բաները դուք տեսել եք։ Մենք էլ հետ ենք կառուցում, ժողովուրդ ջան։ Այն երկու գործանող իբր Սերժա Քոչյանին ասեք բախեր, այն ժամանակ մեր զինվորները Տուշոնկի բանկեքի հույսին սահմանից կախած։ Տեսեք իրականում սահմանը ոնց է կարելի պահել ու ոնց են պահում սահմանը ու առհասարակ ինչպես են պաշտպանում զինվորի կյանքն ու առողջությունը, ոնց է դա պետք անել իրականում։ Այդ ամրաշինական կառույցները ուղղակի նայեք, գտեք այդ տեսանյութը ու նայեք անպայման։ Այդ տեսանյութը շատ կարևոր տեսանյութ է, որ դուք դա նայեք, ես վստահ եմ ձեր մոտ որոշակի առումով դուք լիք բան կհասկանաք։ Դուք կհասկանաք, երբ որ նայեք դրան
ու նայեք Սեյրան Օհանյանի կամ Քոչարյանի օրոք եղած նախարարների ու մնացածի Տուշոնկի բանկեքի հետ եթե համեմատեք այդ հսկա ամրոցները, ամրաշինական երկաթբետոնե այդ ահռելի կառույցները, եթե դրանք համեմատեք այդ Տուշոնկի բանկեքի հետ, որտեվ երբ որ ասում են գործանող, համեմատենք երկաթբետոնե պինդ ամրոցները հսկայածավալ ու Տուշոնկի բանկեքը, դա մեր ու իրանց արած գործի տարբերությունը, որտեվ իմ համար գերակնհայտ է, էլի բոլոր թվերով ու բոլոր ցուցանիշներով, այսպես այդպեսին գերակնհայտ է, որ եթե իշխանությունների Հայաստանում երբևէ նորանկախ Հայաստանում երբևէ եղած իշխանությունների էֆեկտիվության մրցավազքը լինի, իմ համար գերակնհայտ է, թե այդ մրցավազքում ով պետքա հաղթի, ով պետքա հաղթող ճանաչվի, որտեվ հորից եմ ասում Քոչարյանի օրոք թոշակառուները ստանում էին 2-ից 3000 դրամ թոշակ, օրինակ 2000 թվականին 2-3000 դրամ թոշակ էին ստանում։ Ու ինտերնետում այդ կադրերը կա, թե ոնց էին գալիս ցույց անում, ասում լավ 2-3000 դրամա ջանդամ, բայց այս 3-4 ամիս է այդ 2000 դրամը չեք տալի։ Տանը լույս չունենք, հոսանք չունենք, որ ապրենք։ Ոչ մի կերպ չենք կարողանում ապրել։ Մեզ տվեք մեր թոշակները։ Ամիսներով թոշակառուներին թոշակ չէին տա։ Մենք երիք չէ 2018-ին եղած նվազագույն 16000 դրամ այդ չնչին կենսաթոշակը բարձրացրել ենք ու դարձրել ենք 46000 դրամ, որն էլ բոնուսով դառնում է 56000 դրամ։ Այդ նայեք էլի 16-ից 56000 դրամ է դառնում նվազագույն կենսաթոշակը։ Մի հատ էլ մեր տատիկներին ու պապիկներին անվճար առողջապահական ապահովագրություն ենք տվել։ Անվճար առողջապահական ապահովագրություն։ Մարդիկ գնում են միլիոնների վիրահատություններ են ստանում, միլիոնների վիրահատություններ են ստանում, դեղեր են ստանում տասնյակ հազար դրամների ամսական, ու սա էլ է դառնում էլի թոշակի բարձրացում։ Սա էլ է դառնում թոշակի բարձրացում, որտեղ նախկինում այդ մարդիկ իրանց գումարի շատ մեծ մասը ծախսում էին հենց դեղերի վրա, իսկ հիմա արդեն այդ գումարը մնում է իրենց ու կարողանում են այլ ծախսեր հոգալ դրանով։ Ու սա բան չի էլի, այսինքն գործանող, որ ասում են իշխանությունը գործանող, այդ արած գործը որտեղ է երևում։ Այդ արած գործը կամ ենթակառուցվածքն է, կամ սոցիալականն է, կամ պաշտպանականն է, կամ ռազմականն է, չգիտեմ, ո՞րն է այդ արած գործը։ Գիտեք, մենք որ եկանք 2018 թվականին իշխանության, Հայաստանի Հանրապետության ամբողջ ռազմական բյուջեն ընդամենը 450-60 միլիոն դոլար էր, եթե չեմ սխալվում, կամ մի քիչ էս կոմենք։ Մենք այդ ռազմական բյուջեն դարձրել ենք 1 միլիարդ 600 միլիոն։ 1 միլիարդ 600 միլիոն։ 1 միլիարդ 600 միլիոն, մի հատ էլ եմ ասում, որ շատ ընկալելի է լինի, էլի այս թիվը։ Եռապատկեցինք այդ թիվը ռազմական բյուջեի։ Քանի տոկոս են իրանք ավելացրել, Ռոբերտ Քոչարյան քանի տոկոս է ռազմական բյուջե ավելացրել իր նախագահության տարիներին, Սերժ Սարգսյանը քանի տոկոս է ավելացրել։ Սերժ Սարգսյանը, որի աշխատակազմի ղեկավարը ու իր ժամանակ հանրապետական խմբակցության ղեկավարը ազգային ժողովում եղել է Սամվել Կարապետյանի հարազատ եղբայր Կարեն Կարապետյանը։ Գիտեք, չէ՞, հուսով եմ, որ բոլորդ գիտեք, որ Սամվել Կարապետյանի հարազատ եղբայրը եղել է Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը եւ հանրապետական խմբակցության ղեկավար ազգային ժողովում 2008-ից, այդ երկու պաշտոնը միասին 2008-ից մինչեւ 2000 չեմ հիշում, երևի 17 թիվը եղել է այդ խմբակցության անդամ, աշխատակազմի ղեկավար, խմբակցության ղեկավար ու եւ այլն։ Այդ պաշտոններն է զբաղեցրել մարդ տարիներ շարունակ։ Ինչքան են ավելացրել։ Ինչքան են ավելացրել այդ մարդիկ ռազմական բյուջեն, քանի տենց միլիոն դրամ։ Մենք միլիարդից ավել ռազմական բյուջե ենք ավելացրել։ Միլիարդից ավել ռազմական բյուջե ենք ավելացրել։ Իրանք երկու նախագահով միասին երևի մի 200-300 միլիոն ավելացրած ունեն։ Այդ ուժեղներով, բաներով, դեսերով, դեներով։ Իրանք ուժը կայացել ամենակ սեփական գրպանները լցնելու մեջ։ Սեփական գրպանները լցնելու մեջ, որտեղ էլի եմ ասում, օրինակ, բանա, այս քո միլիոն դոլարը բերանով եք ասում, որ Ռոբերտ Քոչարյանի արդեն պաշտոնապես հաստատված գույքն է այդ։ 200 միլիոն դոլար այդ տեսանկյունից հա գործ արել է ինչ խոսք սեփական գրպանները լցնելու տեսանկյունից անխնա գործ են արել ուղղակի անգերազանցելի գործ են արել երևի ու այդ գործը չգիտեմ երբևիցե կհաջողվի Հայաստանի ես մեծ վստահություն եմ որ Հայաստանի ոչ մի
հաջորդ ղեկավարությունը այլևս երկրի կառավարությունը չի կարողանալու այդ արած գործը կրկնել, որտեղ դա անգերազանցելի աշխատանք է սեփական գրպանները լցնելու տեսանկյունից։ Ու մյուս կարևոր թեման, որը տեղի ունեցավ վերջերս, դա արտաքին հետախուզական ծառայության հրապարակումներ։ Գիտեք, արտաքին հետախուզական ծառայությունը հրապարակեց, որ օտար երկրներից մեկում, այդ երկրի անունը չի տալի, արտաքին հետախուզական ծառայությունը մամուլում հրապարակումներ կան, որ դա Ռուսաստանն է, այդ երկիրը, ինչը շատ զարմանալի է։ Ոչ մեկ չէր կարող սպասել, որ ասում է։ Օտար երկրներից մեկում ըստ մամուլի հրապարակումների Ռուսաստանում ճնշումներ են գործադրվում հայազգի եւ Հայաստանի քաղաքացի գործարարների վրա։ Մարդիկ գնում են, ինչ որ մարդիկ ներկայանում են, ասում են մենք այս երկրի հատուկ ծառայությունների ծառայող ենք եւ դու պիտի փող տաս նախ Հայաստանում քաղաքական գործունեություն ծավալող ինչ-որ մի քաղաքական ուժի, էլի մամուլում հրապարակումներ կան, թե դա որ ուժի մասին է խոսքը, ու դրանով էլ չի սահմանափակվում, բայց որ իրազեկ քաղաքացիների միավորումը նաև հրապարակեց, որ այդ մարդկանց վրա դրվում է կոնկրետ պլան, որ նաև ապահովեն Ռուսաստանից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հոսքը Հայաստան եւ նրանց մասնակցությունը ընտրություններին։ Ես նաև պարբերաբար նամակներ եմ ստանում այն մասին, որ այդ մարդկանց նյութապես շահագրգռում են, մի մասին ստիպում են, պիտի ասեմ, որ այդ բոլոր նամակները վերահասցեագրում ենք իրավապահ մարմինին, որտեղ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին ուրիշ երկրից ուզում է գա ընտրության, իրա ցավն էլ տանենք սենց հա, բացարձակապես, որտեղ այդ մարդը ակնհայտորեն գալու է ու մեզ ընտրելու, բայց եթե այդ մարդու նկատմամբ ինչ որ քրեորեն հետապնդելի արարքա արվում, կա շարքատրվում նրան մարդուն ստիպող է բարաբերվում, ասում աշխատանքից կազատենք, էս կանենք, վնաս կտանք, քեզ էս մեկը կանենք, այդ դեպքերը արդեն քրեական են ու բոլոր այդ դեպքերը պատժվելու են։ Իսկ եթե քաղաքացին իր կամքով ցանկանում է գալ, մենք միայն ուրախ ենք, որովհետև առավել քան վստահ ենք, որ այդ քաղաքացին գալու է, տեսնելու է իր գյուղի 30 տարի չեղած ու քանդած մանկապարտեզը կառուցված է։ Տենալու է իր գյուղում երբեք այդ տիպի դպրոց չի եղել, գոմային ինչ որ մի դոմիկային դպրոց է եղել ու հիմա այնտեղ կառուցված է մի հատ հսկայական դղյակ են, որ ամենաուղիղ իմաստով լուսավոր մեծ սիրուն ֆուտբոլի դաշտով ամեն հարմարությունով այդ մարդը ակնհայտորեն ասելու է լավ, ես ոնց կարամ իմ ձեռը կոտրվի, ես չեմ գնա ուրիշին քվեարկեմ։ Լինելու է գալու է տուն, տեսնելու է, որ իր ծնողը որ ենթադրաբար կարա թոշակառու լինի, այդ թոշակառուն երբ որ ստանում էր 16000 դրամ, մարդն ստանում է 56000 դրամ։ Տեսնելու է, որ այդ թոշակառու իր ծնողը արդեն ունի անվճար առողջապահական ապահովագրություն, օրինակ, չգիտեմ, աչքերի կատարակտը 700000 դրամանոց վիրահատությունը գնացել անվճար արելա, ստացել է, մի հատ էլ նոր գնացել 30000-ի անվճար դեղա վերցրել, օրինակ, ապտեկայից։ Այդ մարդը ձեզ թվում է գնալու է ինչ որ ուրիշ մեկին ընտրի, այնքան եք սխալվում, շատ եք սխալվում, ես միանշանակ պնդում եմ այդ մարդիկ գալու են ու իրանք առաջին ամենամեծ փոփոխությունները հենց իրանք են տենալու, որտեղ այդ աստիճանական էֆեկտը չի լինելու իրանց մոտ էլի, որտեղ որ մարդիկ նախ վարժվում են ճանապարհին, հետո այս մեկին, հետո այն մեկին, եթե երկար ժամանակ չեկած մարդ մտնի, ես վստահեցնում եմ ձեզ, հիմա Հայաստանում շատ բան չի ճանաչի ուղղակի, շատ բան չի ճանաչի ուղղակի։ Այս հարցումների հետ կապված մի հատ բան է համարյա մոռանում էի, համարյա մոռանում էի, կհիշեք, որ 21 թվականին գելապ կոչված այդ չգիտեմ ինչը, որը իրեն հարցմանող կազմակերպություն է բանանում, ներկայացնում, այդ ընկերությունը հարցում էր արել այսպես մեծ ու այդ հարցման ընթացքում ներկայացրել էր, թե սկզբից ներկայացրեց, թե մենք ու Քոչյան, մենք մի քիչ առաջ ենք Քոչյանից, հետո ներկայացրեց, որ հավասար ենք ու ամենավերջում ներկայացրեց, թե իբր Քոչյանը գալիս է ու հաղթի։ Մենք ծիծաղում ենք, որտեղ ակնհայտ էր, որ դա նկարած թվեր են, ու ես որքան հասկանում եմ, հիմա արդեն մենք փաստացի Հայաստանի քաղաքական ու հասարակական դաշտում հայտնվել է նոր գելապ
ընկերություն, որը առաջիկա 5 տարիների քաղաքական ու ոչ միայն քաղաքական մեմն է դառնալու, դա այդ անհայտ ընկերությունն է, որին օգտագործել են Սամվել Կարապետյանի դիմակիցները։ Ես ձեզ նախ խնդրում եմ հավանել այս տեսանյութը, անկախ նրանից, թե որ հարթակով եք նայում, անպայման խնդրում եմ հավանել տեսանյութը, անպայման խնդրում եմ կիսվել տեսանյութով, անպայման խնդրում եմ բաժանորդագրվել ալիքին, որովհետև ես կարծում եմ, որ մենք այս ֆորմատը պետք է դարձնենք շարունակական։ Չգիտեմ, ինչքանով կստացվի, ժամանակի առկայության բերումով եմ սա ասում, բայց վստահաբար ասում եմ, որ շատ եմ ուզում, որ այս ֆորմատը մենք դարձնենք շարունակական, ու եթե ստացվի, ես միայն ու միայն ուրախ կլինեմ։ Հաջորդիվ նաև ձեր մեկնաբանություններին կպատասխանեմ հաջորդիվ լայվերում նկատի ունեմ, որովհետև այս մեկը ինձ թվում է բարով խերով այսօր ասում եմ անցկացրեցինք այս երկար տևող լայվերի շարքը, չգիտեմ, շատ վաղուց այսպիսի ֆորմատով չէի խոսել, հիմնականում գիտեք հիմա կարճ այդ ռիլային ֆորմատն է շատ բան, բայց եթե բաժանորդագրվեք ալիքներին ու հավանեք տեսանյութը, նաև մեկնաբանություններում եթե գրեք, որ այս ֆորմատը ձեզ դուր է գալի ու կուզեք, որ այս ֆորմատը շարունակական լինի, առաջիկայում եւս այդպես կփորձենք։ Բաժանորդագրվեք, կիսվեք, հավանեք, առայժմ կհանդիպենք, ինչպես ասում եմ։ Սիրով ձեր Վահագն Ալեքսանյան։